Երեկոցնաշվილი արմիის Սրապիս Տավարի պրոկուրորիս Սավարձլիսակեն արանայր սուրուլի արգամաչնիամ է, մեր պիքրովում խալխից ծարում ադգենլիս դրոյբիթի ստատուսիր ասմե մակուս տղես պարլամետիս էուրի սախտարիս սակմարիսի ստատուս է միսատիսրով դապիրեպուլի պրոգրամիս ռիալիզացիայի շեվիտանո չեմի մոգրզալեպուլից ուլի ասրով չեմ թե մի մարդեպաշ մինդագիտխատրով մե արանայրի տանանդույուսկեն արմի վիսրապի։ Իմ շոմ տխուվայշ թու սակարտովոս մտավորովա, սակարտովոս պարլամենտի, սակարտովոս ուպլեվա դամցոյելի, սակարտովոս սախալխո դամցոյելի շև տանխուտեպիտ գոյլանի երթատ իմ մեկանիզմ էպշտ էին գզև շիրո գորնամողթես չամրդմովոլի կոնեմեպիս ու կանդաբրունեպա, ծարդմովոլի դեշելախուլի ուպլեպիս, աղդգենա, ամշեն տխոյաշ կի դեշելի բար աղացխած դապիքրեպա մագրամ, ես առայց մարդիվիս սակիտխի էրդիցելի առաղ մուրտասակմարիս իմ